մենք այս պրոցեսին ենք։ Ինչ դասը, ինչ հետևություններ են կարել, 3 տարի է անցել նախորդ իշխանությունը։ Ես ասեմ նախկինում, որ ես այսօր էլ այդ խնդիրը իմ օրակարգում է եւ կառավարության օրակարգում է, որ մենք պետք է խորությամբ եւ լրջությամբ հասկանանք, թե ինչ է տեղի ունեցել եւ հետեւություններ անել։ Պարոն Փաշինյան, հաշվի առնելով երեկվա հանդիպումը Ադրբեջանի նախագահի հետ, կարող ենք ասել, որ սահմանին այլևս լրացումներ չեն լինի եւ մենք չենք ունենա քարոյա պատերազմ այդքան զոհեր, քան ունեցան 2016-ին։ Գիտեք, ձեր հարցը մի քանի շերտ ունի։ Բանակցային գործընթացը, խաղ գործընթացը պետք է շարունակվի, բայց մենք պետք է հասկանանք նաև, որ քանի դեռ հակամարտությունը կարգավորված չի, մենք որպես պետություն, ժողովուրդ պետք է պատրաստ լինենք ցանկացած զարգացման։ Բայց բանակց Պանթանարել է, որ փոխում ենք մենք տարածքներ խաղաղության դիմաց, այլ սկսում ենք նոր պատերազմ, նոր տարածքներ, այսինքն նախկին թեզը, նախկին բանաձևը արդեն մեր համար ընդունելի է, նոր մարտահրավերներ կան, դրա համար ենք փոխել մեր։ Չէ, գիտեք, ես ձեզ ասեմ, Դավիթ Տոնոյանի հայտարարության շուրջ աղմուկը անիմաստ է, որտեվ ճիշտ ասած, եթե Դավիթ Տոնոյանն այլ հայտարարություն աներ, ես նրան կազատ էի պաշտպանության նախարարի պաշտոնից, որովհետև ինչ է ասել պաշտպանության նախարարը, ասել է, եթե հանկարծ պատերազմ լինի, մեր ձգտումը լինելու է հաղթել այդ պատերազմում, եթե հանկարծ պաշտպանության նախարարը որևէ այլ բան մտածի, ինքը պետք է պաշտպանության նախարար չաշխատի, սա որևէ կերպ չի ստվերկցում կարգավորման խաղ գործընթացի վրա, ընդհակառակը շեշտում է կարգավորման խաղ կարգավորման գործընթացի կարևորությունը։ Պարոն Փաշինյան, այսինքն համաձայնեցված է Դավիթ Տոնոյանի հետ խոսքը ձեր։ Ասում եմ, որ ձեր հանդիպման հաջորդ օրը եղավ, այդտեղ ինչ որ այսպես հարցեր էին տեսնում դրա համար այդ հայտարարությունը հետ է։ Պարոն Փաշինյան, համաձայնեցված։ Պարոն Փաշինյան, գիտեք, պաշտպանության նախարարը գործում է վարչապետի ղեկավարման եւ ենթակայության ներքոսը, այդ կապված որևէ հարց ունեք։ Պարոն վարչապետ, դուք նախարարը։